հաղթանակին հասնելու համար պետք է աշխատել։ Աշխատել ամեն օր, ամեն ժամ, ամեն վայրկյան։ Հաղթել, քանզի պատմությունը հիշում է միայն հաղթողներին։ Բայց հաղթանակը դեռ վերջը չէ, այլ նոր հաղթական ճանապարհի սկիզբ։ Յուքոմը գործարկում է Հայաստանում առաջին 4G Plus ցանցը և անցնում նոր արագությունների։ Մինչև 250 մեգաբիթ վարկյան ինտերնետ կապի միասնական օպերատորից։